ընդհանուր արձտամ հետո ավելի կոնկրետ նախագծի հետ կապված, ան ձեր կառավարությունը ինչ է ընկել ավտոներկրողների հետևից, այսինքն հետևողականորեն տենց բան ինչ կա տեղ, տենց բան մարդիկ բիզնես են անում, եթե հարկերից խուսափում են, արդյունավետ վարչարարություն արեք, բացահայտեք, դուք անեք, չգիտեմ ինչ արեք, բայց տենց ինչ նա խնդիրը, ինչ ձեր դուրը չի գալի այս ոլորտին, ոլորտի հետ կապված, ես խոսել եմ նաև ձեր կոլեգայի հետ, քննարկել ենք, այո խնդիրներ կան, բայց բոլոր ոլորտներում կան, ներկման, արտահանման եւ այլն, վարչարարական, բայց ինչ, այսինքն նախագիծ եք բերում իրար վրա տարվա վերջին, այս ոլորտի բերը բան բարձրացնում եք, բայց նաև հաշվել չեք առնում, որ այլ երկրներ, որտեղ վերարտահանվում են, ընդեղ էլ ոնց որ ասենք ինչ-որ գործընթացներ կան, այս բիզնեսը խոչընդոտելու։ Հիմա ասում եք 1600 դրամը փոքր թիվ է, օրը 1600 դրամը որտեղ ստայանկա կա, որ մի հատ էլ ասում եք այդ փոքր թիվ է, բերեք դարձնենք 5000 դրամ, 5000 մի դարձրեք, օրը 500000 դարձրեք, բայց ստեղ հիմի նախագծի վերաբերան հարցը, այսինքն եթե վարչական մարմինը դուք չեք կարողանում ժամանակին, այսինքն կազմակերպեք մաքսաձերծման աշխատանքները, մարդը ստիպված իրա մեքենա մի քանի օր թողումը, մի հատ էլ ասում եք, այ որ թողեցիր, մի հատ էլ կբերես պետական տուրք, արդեն ավելի բարձր կվճարես, լավ, այսինքն հիմա եթե բանկը ասելու միանգամից ասեք, արգելեք ոլորտը, ասեք ավտոներ ներկրումը, ասենք արգելու մենք, վերջացրեք, մարդիկ էլ իմանան, ի վերջո բիզնես են անում, հաշվարկ են անում, մեկ էլ հանգած ներվային անում եք, մի օրինակից վերցրած գալիս եք ազգային ժողով, եղ ոտես չի լինի։ Խնդրեմ, պարոն Մանուկյան, հարցը ճիշտ ասած, հարցը վերջնականորեն ո՞րն է այն մոտեցումը, իմ հասկացա, շնորհակալություն հարցի համար, պարոն Հարությունյան, հիմա նախնական վերջից էլ որևէ անգամ, որևէ դեպքով չեմ կարծում, որ ներվայնությունից են նախագծերը ծնվում, նախագծերը ծնվում են կոնկրետ գործող իրականությունից և որոշակի նպատակ ունեն, որոնք արտացոլվել նախագծի հիմնավորման մեջ։ Մեր ընկալմամբ, մեր հիմնավորման մեջ արտացոլվել ենք մեր նպատակները, որով որ կառավարությունը առաջարկել է այս կարգավորումն անել։ Հիմա մյուս հարցի վերաբերումա, հարց քանի որ ընդհանուր է, ես ընդհանուր ասեմ, իր մեքենան ներմուծողների հետևից ընկնելու խնդիր չկա այստեղ, որովհետև եթե նախորդ փոփոխությունը, որը կատարվել է, դա վերաբերվում էր այն հանգամանքին, երբ որ կազմակերպությունների կողմից ներմուծում են ըստ էության ֆիզիկական անձանց մեքենաներ եւ այլն, եւ այլն փոփոխությունները, երբ որ ազգային ժողով ընդունեց, հիմա սա վերաբերվում է ինչպես կազմակերպությունին, այնպես էլ ֆիզիկական անձանց, իրանք որ բերում են մեքենան, գալիս ասնում է մաքսային հսկողության վայր, այսինքն Գյումրու արտաքին տեսական գործունեության տարածք, այդ ժամանակ մենք ասում ենք, որ ինքը պիտի ինչքան կարելի է արագ ինքը անցնի մաքսային ձևակերպում, այնպես չի, որ մենք չենք հասցնում անել, մենք այսօր ավելի շատ ենք կարում ձևակերպեն, քան թե իրականում գալիս է այս պահին, իրավիճակն այդպիսին է, բայց մենք նախագիծը հետ չենք փոխեմ այն դատությունը, որտեղ ասում ենք վաղը կարող է ստեղծվել վիճակ, երբ որ ուրեմն ավելի ձեռքը տա պահել մաքսային կետում, այսինքն տեսեք ոնց է, ֆիզիկական օրինակ ներմուծողը 4 ամիս ժամանակ ունի, չէ՞, հայտարարագիր ներկայացնելու, ինքը 4 ամիս պահում է մաքսային տարածքում, այո, մենք ասում ենք դա կայաման վայր չի ձեր համար, էլի, այսինքն այդտեղ չմոռանանք, որ Գյումրիում նաև ուրիշ մապրանքներ են գալիս եւ ուրիշ ձևակերպներ իրականացվում, այսինքն այդտեղ կայաման վայր, որպեսզի չօգտագործվի, ոչ թե մենք չենք հասցնում դա ձևակերպենք, հենց այս պահի իրականությունը դեզ ասում, այլ ուղղակի մարդիկ թողնում են այդտեղ օրը 1000, ու նա այս տոնաժից է կախված, 1600 կամ 2000 դրամ օրինակ, այդ գումարով թողնում են այդտեղ, հիմա ասում ենք, որ որպեսի մենք հստակ մենք ու մեր վրա վերցնում ենք պարտավորությունը, ասել որ հենց առաջը որ եկան մենք ձևակերպումը կանենք, նույնիսկ այդ օրվա համար ասում ենք Թուրքիա չեն գանձում, այն նույնիսկ եթե 1300 գանձում ենք այսօր, այդ ասում ենք առաջ օրվա համար չեն գանձում այդ Թուրքիա, այս հայերը նախագծի նպատակադրումը եւ հստացնում ձեզ, որ ինքը որևէ կերպ ինքը նախ ոչ թե տարեվերջին մենք հապճը բերել ենք այսօր ենք, այլ որ հիմնավորումը, որ տեսնեք, դեռ նույնիսկ հիմնավորումը ավելի հնուց է գալիս, էլի, որ մենք սա հնարկել ենք, առաջարկել ենք, այն ժամանակ հոսքը ավելի շատ է եղել, բայց հետո ասել ենք, չէ, հոսքը իջել է, բայց այս հարցը կարգավորման խնդիր ունի, որ նայում ենք դրսի փորձը, որ տեղը նույնիսկ ստուգանքներ կա, ժամանակ, ինչ-որ ժամից ավել կամ ինչ-որ օրից ավել նավահանգիստը կամ մաքսային պայուսը զբաղեցնելու համար, այսինքն
խնդիրը այն է, որ եթե մենք կարողանում ենք ձևակերպումը հասնել արագանել, ապա բարի եղեք ձևակերպումն արել, ոչ թե պահել այդտեղ, որը ըստ էության ծառայումա ոնց որ կայանում վայր էլի։ Այս է մեր նպատակը դրումը, պարոն Ավետարյան, եւ արձագանք եմ, ուրեմն տեսեք, ես ինքս եղել եմ Գյումրու Մաքսատանը, բազմաթիվ բողոքներ կար, գնացել եմ մի քանի ամիս առաջ, ականատես եմ եղել մեծ հերթերի, ականատեսն եմ եղել, որ մարդիկ թղթերը ձեռքը փողը գրպան ուզում են Մաքսա ձերծեն, Մաքսայի մարմինը չի հասցնում։ Նման դեպք եղել է, դա ես անձամբ եմ եղել, եւ հնարավոր է, որ նորից կրկնվի այդպիսի դեպքեր։ Տեսեք, մի բան է, երբ որ տնտես վարողը ինքնավորոշում 1600 դրամ մուծի մեքենան թողի տեղ, մի բան է, երբ որ ձեր ներուժը չի բավականացնում, ինքը եկել է, կանգնել է, հերթ է, 24 ժամը անցավ, մեքենան մնաց տեղ, մի հատ էլ անցավ, եւ անընդհատ մի հատ էլ ձեզ, համ դուք ձեր գործը չկարողանաք անել, համ էլ ձեզ վճարի։ Խոսքը սրան է վերաբերում, իսկ դուք նախագիծը որ բերել եք, բացառություն չկա, ասում ես մեքենան մնաց տեղ, 1600-ի տեղը, որը 5000 կվճարես։ Հիմա 5000 ամիսը արեց, ասենք չգիտեմ, 30-ը 5000։ Հիմա խնդիրը, այստեղ եթե տարանջատում պետք է արվի, կամ չգիտեմ ինչ պետք է արվի, դուք պետք է այդ որոշեք, տեսնեք։ Բայց ինչ է բացառում, որ մի օր էլ հերթը առաջանալու դուք չկարողանաք։ Հիմա ձեր մեղքով ինքը ինչի 5000 դրամ վճարի։ Ինչի 1006 վճարի, իմ այլ 5000 վճարի։ Ախր խնդրի մի քիչ մանրամասն պետք է դիտարկվի, մանրամասն պետք է նայվի, էլի։ Խնդրեմ, պարոն Մանուկյան։ Հենց որ դու գնացել եք, անոթեսալ եւ տեսել եք վիճակը, ենթադրում եմ, որ դա հենց տրամաբանական շարունակությունն այն իրավիճակի, որը ունեցել ենք, որտեղ մեքենաները կանգնած են, նոր որ գալիս է մեքենա ուզմա ձևակերպի, ինքը տարածքային առումով ինքը խնդիր ունի։ Հիմա մենք կարողանում ենք այսօրվա դրությամբ մոտավորապես 500-ից 500 մեքենայի ձևակերպումը այնտեղ իրականացնել, բայց այսօր քիչ է գալի, առաջ շատ է եկել, բայց տարածել բանը զբաղված է մեքենաներով։ Այդ առումով, եթե այդ մեքենաները մաքրվեն այնտեղից, կան համեն ձևակերպստան եւ դուրս գան, տարածքը բավականին բավականացնելու է, եւ եկող մեքենաներն իշխանեն ուզ կավելանա, եւ կարծում եմ, որ ձեր ասած խնդիրը գալիքում չեն կունենա, եթե այսօր կանգնած մեքենաներից մենք կարողանանք դրանից ազատ քսահերթում։